70 օրվա անորոշությունից հետո լուսավոր նորություն. Արմանը, Ռուսլանը, Դավիթը, Արսենը, Նիկոլայն ու Արթուրը վերադարձան հայրենիք։ Շրջափակման մեջ էին հոկտեմբերի 12-ից, նոյեմբերի 6-ին որոշել են թաքնվել անտառներում ու փրկվել։ Թշնամին ահավոր տիպի մոտիկա եղե։ Օրինակի համար մենք տան վերնահարկում ենք եղե։ Ադրբեջանցիները մտել են ներքևի, ներքևը քայլել են, մենք լսել ենք իրենց, բայց այն տիպի զգուշ ենք եղել, այն տիպի լուր ենք եղել, որ մեզ չեն նկատի ընդհանրապես։ Տղաների վերադարձը հայրենիք հաջողվել է Արցախում խաղապահ առաքելություն իրականացնող ռուսական զորակազմի և Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ջանքերով։ Նրանց Ստեփանակերտում դիմավորել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Միշտ հույս ունեցել ենք, որ դուրս են գալու, բայց եղել է մեր մոտ, որ տխրել ենք, չգիտեմ, բա եղել, մի քիչ տրամադրություն չկա, բայց ընկերները շնորհիվ միշտ օգնել են, որ ամեն ինչ լավ է լինելու։ Հաստատ իրենք ասում են, մենք վստահ ենք, որ դուրս են գալու։ Դուրս գալու համար ժամկետայինների 6 հոգանոց խումբը հաղթահարել է գրեթե անհնարինը։ Հակառակորդի վերահսկողության տակ անցած տարածքում կատարել են հետախուզություն, գյուղերից հայթայթել սնունդ եւ ջուր։ Проходили через горы снежные. Անցել ենք ձնապատ սարերով, որից մեր ոտքերը ցրտահարվել են, ցավում են։ Կամքի ուժով մենք անցանք ցավի միջով, որովհետև ապրելու ցանկությունն ավելի մեծ է, քան ցավը։ Փրկված ծառայողների վիճակը կայուն է։ Արցախի հանրապետական բժշկական կենտրոնի տնօրենը վստահեցնում է, հուսալի ձեռքերում են ժամկետայինները։ Մեր զինվորների մոտ կան ոտքերի, զույգ ոտքերի 6-6 մոդել ցրտահարություն։ Հենց երեք սկսվեց բուժումը, տվյալ համապատասխան մասնագետները զբաղվում են եւ հենց երեկոյանից սկսվել է բուժումը։ Այսօր արդեն վիրակապվել է երեք, այսօր առավոտյան համայնք կատարվել է եւ բուժումը շարունակվում է։ Խմբին առաջնորդել է Արման առաջարկել գաղտնաբար եւ ուղություններ մշակել։ Դժվարություններն անասելի էին, բայց այլ ընտրանք չունեին։ Մոտավորապես ես պատկերացնում եմ ուղությունը, մոտավորապես պատկերացնում եմ, թե ինչ տարբերակով կարանք մաքսիմում ձևի շատ շանսեր ունենանք բրկվելու։ 6 հոգով ենք եղել, 6 հոգի ինքներ ենք եղել, 6 հոգովը պետք է իրար հետ բրկվենք, ուզենք չուզենք, ինչ-որս պետք է իրար հետ լինենք։ Հրազենային վիրավորում ստացած Դավթի հետ ընկերները 14